Հաճախ գործատուներն իրենց աշխատակիցներին ասում են այնպիսի բաներ, որոնք իրականությանը չեն համապատասխանում։ Առանձնացրել ենք մի քանի սուտ, որ ասում են գործատուները։ Ամեն ինչ կրտնաջան աշխատանքի մասին է։ Սա ամենասուտ բանն է, որ պատտվում է մեր շուրջը, քանի որ եթե դա լիներ զուտ ծանր աշխատանք, ապա մարդկանց մեծ մասը միլիոնատեր կլիներ։ Հավաքարարն ամեն օր կրտնաջան աշխատում է, տանը մնացող մայրը անշուշտ անգործ չի մնում, և այն մարդիկ, ովքեր հավաքում են ձեր աղբը, նույնպես կրտնաջան աշխատում են։ Այդ օրինակով ակնհայտ է, որ կրտնաջան աշխատանքը հավասար չէ հաջողության։ Այն պահանջում է վճռականություն, աջակցության համակարգ, առողջ մարմին և միտք, և նույնիսկ մի փոքր հաջողություն։ Եթե ես կարող եմ դա անել, դու նույնպես կարող ես։ Հնարավոր է, որ դուք բավականին արտոնյալ միջավայրում եք մեծացել։ Ունեցել եք կայուն եկամուտ ունեցող ծնողներ, տուն, որտեղ երկու ծնողներն էլ ակտիվ հետաքրքրություն ունեին իրենց երեխաների նկատմամբ։ Այս օրինակով հասկացեք, որ տվյալ մեջբերումը չի համապատասխանում իրականությանը։ Եթե հավատում ես դրան, կարող ես հասնել։ Դուք կարող եք հավատալ այն ամենին, ինչին ցանկանում եք, բայց դա ձեզ ոչ մի տեղ չի հասցնի, քանի դեռ այն չի միավորել հին և բարի գործողության հետ։ Ինչպես ֆրանսիացի բանաստեղծ Անատոլ Ֆրանսն է ասել, մեծ բաներին հասնելու համար մենք պետք է ոչ միայն գործենք, այլև երազենք, ոչ միայն պլանավորենք, այլև հավատանք։ Մի կանգ առեք, երբ հոգնած եք, կանգ առեք, երբ ավարտել եք։ Ինչպես նշված է հոդվածներից մեկում, ինչու է հանգիստը կարևոր ձեռնարկատիրական հաջողության և երջանկության հասնելու համար։ Մշտապես գերզբաղված լինելը իրականում կարող է առաջացնել հուզական անհանգստություն, որը կարող է հանգեցնել կենտրոնացման և կենտրոնացման հետ կապված դժվարությունների։ Հարգելիներս, ինչպես ասում է Վելսի Սնայպսին, հաջողակ ցանկացած բանի հասնելը նույնպես շատ հանգիստ է պահանջում։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։